հստակել ինչը թույլ կտա մեկ հաստիճանով բարձրանալ։ Իսկ ահա Արարատի դեպքում այս խաղում պարտությունը գործնականում կնշանակի, որ Արարատը զրկվում է Եվրագավաթային գոտում հայտնվելու համար պայքարից, ներ նա դժգոհ է եղել մարզիչների գործողությունից, ինքն է հարված է հիմա հետևում Ռևյակինը մի կերպ կարողանում ասին։ Դավիթ Խուրսիձեն է գնդակի մոտ, Ստեպանեցն է հարվածում, Մարմենտինի հարվածում է Մարմենտինին և տեղը վեցնյակում, բայց հիմա շատ ավելի վատ է խաղում, քան կարող է Գլիշիչ, հարված այստեղ էլ Սիլվան, ու հիմա արդյոք Արարատը կունենա հակագրող, փոխանցում առաջ, այստեղ սա դեղին քարտ է, եթե ոչ ավելին, կարմիր քարտ միանգամից կարմիր քարտ, այև տեսեք ինչպես Արարատը ընդամենը մեկ վտանգավոր պահ կարողացավ օգտագործել և ծառայեցնել իր օգտին, այստեղ չհասավ գնդակին, ինչ-որ տեղ նաև խանգարել էլ չօգնեց, որպեսզի Արարատը կարողանա իր երեք միավորը վաստակել, այստեղ ինչ անում օգնեն Չանչարևիչը և հաշիվը կարող էր բացվել, մի կերպ հաջողվեց այս, սկսի իր հերթական գրողը, լավ ընդունեց Գալվաոն, հիմա էլ այո Վանգուիդ է պետ փոխանցել, հարվածել է պետք այստեղ, բայց հերթական անգամ շատ մարզումներին, որ հիմա կարողանա նույն ձև կրկնել խաղադաշտում, հիմա կրկին վտանգավոր պահ, այս անգամ ավելի լավ է ստացվում Վանգուի, հարվել անկյունային Մարմենտինին է իրացնում, փոխանցում տուգանային հրապարակ, հարվածում է և կրկին Ռևյակին, քանի անգամ կարող է կարմիր քարտ մրցակցի համար վաստակելու համար, և այստեղ գնդակը հայտնվում է դարպասում, ով դարձավ այս գոլի հեղինակը, Իվան Սպիշկան է այն ամենայնիվ տոնում, ահա և հաշիվը բացված է, շատ ավելի վտանգավոր անկյունային իրացրեց Ալաշկերտը, հետևեց հստակ հարված դարպասին, բայց Ռևյակինը կարողացավ փրկել, իսկ այստեղ ուղակի ինչ-որ անհասկանալի խաղարկում և արդյունքում գնդակը դարպասում է, տեսեք։ Իվան Սպիշկանը բացեց հաշիվը, մինչ այդ Վեսլեն ժունյորը կարողացավ շեղել գնդակի ուղությունը և հաշիվը բացված է, Արարատը առաջ չանցնում հաշվի մեջ և հիմա պետք է գոնե գրավի դարպասը Ալաշկերտը, բայց կրկին շատ անհաջող են օգտագործում բրազիլացի ֆուտբոլիստը և նորից է ստանում գնդակը, այստեղից մի վտանգավոր բան պետք է հնարել և գոլ, Ալեքսանդր Գլիշիչ, հաշիվը հավասար է, 1-1, առաջին խաղակեսի վերջնամասում Ալաշկերտը վերջապես ձեռնարկեց մի այնպիսի գրով, որը դատապարտված էր հաջողության, 1-1 բավականին հետաքրքիր երկրորդ խաղակես է մեզ սպասում, իսկ Ալաշկերտը կրկնեմ վերջապես գործեց այնպես, ինչպես պետք է գործի այսպիսի թիմը, տեսեք Գլիշիչը ինչ ճիշտ պահին միացավ գրոհին և ինչ ճիշտ փոխանցում էր կատարել նաև Բրայան Սիլվան ու այս ամենը իվերթով փոխանցում կատարեց, 3 րոպե անկյունայինը իրացված է և երկրորդ գնդակն է հայտնվում Արարատի դարպասում, այս անգամ էլ Ռիստո Միտրևսկին է աչքի ընկնում, սա արդեն բախտի պատասխանն էր Ալաշկերտին, պատասխան նվերն էր հենց այսպիսի մի անհեթեթ գոլ Ալաշկերտը սեփական դարպասն ընդունեց և նույնպիսի գոլ էլ հիմա խփում է Արարատի դարպասը, այստեղ սխալվեց իհարկե Ռևյակին։
Սիրելի ֆուտբոլասերներ, շարունակում ենք ուղիղ ռեպորտանիսյանը եւ խաղի պատվիրակն է Վահան Ղարիբյանը։ Արարատն հիմա գրողում հերվից հարված է հետևում, այնակ է հայտնվում դարպասապայի դիմաց եւ այդ պայից սկսած Ալաշկերտը մնաց 10 ֆուտբոլիստով, հետո արդեն անկյունայինի խաղարկման ընթացքում մինչեւ այն պահը, երբ զախ եզրից առաջ փոխվեց Բրայան Սիլվա Գարսիան, հիմա կրկին կարող է գնդակը հայտնվել Ալաշկերտի դարպասում 11 մետրանոց հապաղեցին Գլիշիջ Վանգուն է միացել, պետք է փոխանցել նրան։ Տեսեք ինչ խառնաշփոթ պահ է եւ ինչպես է կարողանում հարվածել Ալեքսանդրը, որոշել է ուղակի գնդակ պահել իր մոտ, հետո այսպիսի պահեր գուցե եւ առաջանան Ալեքսանդր Գլիշիջ, գոլ! Փայլուն գործեց Ալեքսանդր Գլիշիջը, իրոք այս գոլը ամբողջովին նրա վաստակն էր, նրա հաշվին պետք է գրել, 3-1 Ալաշկերտը արդեն մեծացնում է իր առավելությունը, հիմա մենք տեսնենք կրկնապատկերը, երկու փայլուն անցում Գլիշիջի կողմից, 1, 2 և հիանալի հարված այս արդյունքը, արդյոք շարունակելու են աշխատել, սա կարող էր հերթական գոլ լինել Բավականին լավ հարված իրացրեց Ռազմիկ Հակոբյանը, Բաշկիրտի ֆուտբոլիստներից մեկը այնտեղ հայտնվեց խոտածածկին, սա անատական անցում էր Խուրսիձեի։ Արարատի վերջին փորձերից մեկը Դավիդյան, փոխանցում եւ գնդակը չի հայտնվում դարպասում, շատ թույլ է կրկին Արարատն է գնդակով, Ստեփանեց փոխանցում Տուգանային հրապարակ, խաղից դուրս վիճակյանները, ճիշտ ապում Չանչարևիչը, ի վերջո գնդակ ուղարկում է առաջ եւ լսվում է մրցավար Աշոտ Ղալթախչյանի սուլիչը, Ալաշկերտը Բաքրատ Նաոյանի